Դե ողջույն անգիներից նորից, ես գլուխ ցավացնելու նպատակ չունեմ այս լայվը անելով։ Մեսենջերով այդքան մի գրեք, լայվ ենք։ Ես խնդրել էի մեկ-երկու թիմակից եւ այլ եւ այլ գաղափարակից, հայրենակից, որ կոմենտներում գրեք, թե ձայնը ոնց է, որ կարողանանք տեղեկատվական եւ մեր մտահոգությունը փոխանցենք, որովհետեւ եկեղեցու սրբամաքրելը նախ հավատացյալ հայոց աշխարհի հայ առաքելական հետևորդների ընտրությամբ է առաջ գնալու, ոչ թե որևէ քաղաքական պրոպագանդայի, բլոգերների կամ եւ այլ եւ այլի իրականացրածով։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, սիրելի հայրենակից, նախ պիտի մեջբերում անեմ, խաչակնքվենք, փառքը Տեր Հիսուս Քրիստոսին, ամեն։ Մի քիչ առաջվա լայվս չի վերաբերվում այն բանին, որ ԻՊՀ-ն պրոարևելք ա, թե արևմուտք ա։ ԻՊՀ-ն ուղղակի ուզում ա դու լսե, դեռ մեսենջերով իրար գրում եք, արա։ Քանի որ ձայնը լավ ա, տանք մի քանի վայրկյան, մինչև հարազատները հավաքվեն։ Մի վայրկյան, մի վայրկյան, ներողամիտ կգտնվեք, մի հատ միտքս վերականգնեմ, սիրելի հայրենակից, որտեղ շատ կարևոր է։ Ուրեմն, ես տարբերություն չեմ տեսնում, եթե իրականությունը դա է, որ պետական էլ ցանկությամբ եւ դաշտում պրոպագանդացվող իրականությունը, որ շատ-շատ վիրավորական չհնչի, պարոն վարչապետ, ներողամիտ կլինեք, բայց այդպես է ավանդական տնական հայրենը, քո նիկոլականներդ ինչ որ Տաթևի վանքի քահանա են տարածում, սա անցյալում արել են մի անգամ մեկ-երկու հոգի, բայց հիմա արդեն ինձ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու այն աստիճանի հավատացյալները, որ երևի մայրը խնկապեր ա եղել, սևազգեստ, այսպես միջավայրում մեծացած հավատացյալները, որ նախ եթե չհեռանա, հեռանա այս հրեշը մոտորերս, մենք կկործանվենք։ Ես հետևյալն ասեմ, մեջբերում անեմ Արմեն Քահանա Մելքոնյանի Սուրբ Գրքի սերտողության հետ միասին կից էսպես Բուլղարիո թեմի համայնքի մեր սիրելի քահանա հայրը քարոզից։ Ավիրակի մեղքը, այսինքն ավիրակ այդպես է կոչվում, թե ոնց կոնկրետը կճշտեմ, այսինքն քո վերջը գալու իրականությունը սա է, հայ, երբ պղծությունը կանգնեց սուրբ տեղը, երկու տղամարդ ամուսնացրեց իջման խորանը քանդած տեղը, Գարեգին Բ, Հովնան արքեպիսկոպոս Տերտերյան Բրբենքում, էս մադամ կեղտոտը, եւ Վազգեն քահանա Մովսեսյանին նշանակեցին, որպիսի երկու տղամարդու ամուսնությունը օրինական ճանաչելու պայքարի մեջ նախագահը լինի Փինկ Արմինիա կազմակերպության։ Հիմա Կարինե Էջմիածիններով, Դոն Պիպոյի մյուս Կարեններով, եսի ինչերով հարձակվեցին Վարդանանք ազգային շարժման վրա։ Պիպոն զորք բերեց փետրվարի 24, 2024 թվական։ Ոչ մի նիկոլական ծպտունը եւ ոչ մի նիկոլական Free News թե ինչ ծպտուն տալու տեղ չտվին։ Նույնիսկ այն Ռաֆիկ, Մաֆիկ, Լոսից, բա ոչ մեկ։ դրին փակեցին ժողովուրդ։ Ինչու՞։ Նախ, սիրելի քույրեր, եղբայրներ, գոյություն ունի հայ առաքելական Սուրբ Եկեղեցու սուրբ կանոն, անգլիացին մեզնից սորվելով երկրի օրենսդրության հոդվածների մեջ մինչև հիմա կա, կարծեմ, canon laws ասում է, canon-ի օրենքներն են սրանք, ասիկա կանոնադրույթ է, կանոնի օրենքները եկեղեցու։ Նայ։ Հիմա այդ ժավելի ընկած դեղին աղվես անգլիացին մեզնից պիտի գողանա եվրոպական աշխարհամասերը, աշխարհը բարեկիրթ եւ ինստիտուցիոնալ մշակույթ տալու ազգ լինելով մի հատ զսպանակ ծախող խուլիգան Գարեգին։ Եվ ինչու եմ ասում զսպանակ ծախող, կներեք, կա նման բան, ինքը առևտրակենտրոններ ունի, որտեղ վաճառում են զսպանակ։ Վայ մեզ։ Հիմա Փաշինյան քո աջակիցները անվանեց Միրիա Հաբը, Ռոբերտ Քոչարյանի լրատվականները, Դաշնակը, ժողովուրդ Միրիա Հաբ, հրապարակ, թերթ.am, 168.am, 5-րդ ալիք, ով ունես չունես։ Ամբողջ Հայաստանը եւ Սփյուռքի դրսից զանգերը, Ռուսաստանից զանգերը, արա կմորթեմ քեզ, մորդ կմորթեմ, հորդ կփրթեմ, մորդ կմորթեմները, էսի։ Մի հատ ծպտուն չեք անել։ Երևի ժամանակը չէր։ Եկեղեցին քարուքանդ լինելը սկսվել է ԿԳԲ-ի դաչայից, սիրելի հայրենակից։ Լևոնը Տեր-Պետրոսյան, Վազգեն Սարգսյան, Վանո Սիրադեղյան ու ընկերներ, ախրանուպետեր եպիսկոպոսներին տարել են Վերբովկա ու զաստավի տանելու։ Վազգենը քեֆը լավ, արքեպիսկոպոսին ասում է, արա լսի ինչ եմ ասում, ես իմ ինչ, հայհոյանք։ Ոնց ասում եմ, նենց կանես, գարոն ա ընտրվում։ Սա կգա օրը բարին էլ հետը, պարոն վարչապետ, դու մեր ամենաավագ, ամենամաքուր եւ միակը, որ չի ծնկել Լևոն Սեֆարդիմ լրբի դեմը Տեր-Պետրոսյան եւ իրա կողքի լրբերի դեմը, քո սպարապետ կոչված լրբի դեմը չի ծնկել եւ չի տվել եկեղեցու սրբությունը։ Այսինքն ձեր նմաններին պռիզնած չի եկել, Լևոնը քո էլ, բոլորիդ քավորն ա, եղբայր։ Հիմա, եթե ուզում եք մաքուր անեք, Վարդանանքն ա շարժում։ Եվ ինչու է Վարդանանքը։ Որովհետև գոյություն ունի հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կանոն։ Հիմա Տեր Միքայելը, Տեր Միքայել, քեզի շատ եմ սիրում։ Դու մեզ ինչ կաթողիկոս, եղբայր։ 23 տարիները դրած ձեռնադրված դպիր եմ։ Դու մեզի կաթողիկոս կարաս ըլլես։ Իշտե ոնց թե ճիշտ ընտրյալները ճիշտ տեղը լինելը, պարոն վարչապետ, այ ըսենց նշանակումներով մեր մամային դրիր Դեր Զորի անապատ։ Արամ Հովհաննեսյանը եւ փոփոխությունները ինչի ա 26 թվին մոտենալուց թեժանում։ Դու լավ գիտեիր, որ իրա կոմը կրիմինալ կանեկտորներ ունի։ Վահե Ղազարյանն էլ Լևոն Երանոսյանա տեսակ։ Եզդին բերել ես, Արգիշտին դրել ես քննչական կոմիտեի նախագահ։ Եղբայր, ուժային ու քի բանալի կաբինետներ միայն հային են նշանակում Հայաստանում։ Սա օրենք ա, պարոն վարչապետ, գրի։ Երկրորդ հերթին մեր առաջնահերթը ասեմ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կանոնները անխախտելի են, սիրելիս։ Դու դա չես խախտում։ Դու դա խախտելով մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կանոնները, դու քեզ ես խախտված դարձնում։ Ինքը քեզ կկոտրի, կխախտի։ Պիպոյի նման ջարդված շաքարակլոր ման կգաս, ըստեղ ընդեղ։ Աննորմալ, աննորմալ դուրս կտաս ըտենց։ Նորից մեջբերում եմ անում, իմ արած լայվը չի նշանակում ես պրո Չինաստան եմ, թե պրո Արևելք եմ, թե պրո Արևմուտք եմ։ Ես ուղղակի ուզում եմ ասեմ, լիդերը պիտի պետությունը որպես առաջնորդ ընդհանուր ողնաշար պիտի կարողանա ունենա։ Ասի մի րոպե, միջանցք, հա, Սև ծով մի նավի հանգիստ պիտի տաս, Ամերիկան ա հրամայել, 1702 հրամանագիրն ա, executive order, պեչատով, հեսա։ Սև ծովյան տնտեսական միության անդամ եմ, հա, Սուրմալու այդ հատվածը մինչև ծովափ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Անկարա անխախտելի համարի, իդագործ ավարտված համարենք։ Վերնախնդիրը։ Սիրելի հայրենակից, ասեմ քեզ, երբ որ դու վրացու նման ես դրսևորում քեզ, կարմիր խնձոր վերբովկա դուրս ընկած ես երևում բոլոր գերտերություններին։ Բոլորը կգցեն մեզ, եթե դու լքես քո հիմնական արժեքները։ Պարոն վարչապետ, չեն նշանակում կաթողիկոս։ Հիմա ես ձեր պրոպագանդայի ներքո տեսնում եմ էլի ես տարածվելով, իդա մեր կաթողիկոս։ Կաթողիկոս գրել գիտես, աղջիկ ջան, որ ասում ես մեր կաթողիկոսն ա։ Հա՞, կաթողիկոս ես ընտրում, լավ։ Եթե ստեղ ուղղակի հարցնեմ, պարոն վարչապետ, քո բոլոր նիկոլական միրուք շոյող էս պրոպագանդա անող դոգը, փիսիկը, Քրիստինեն ու քիսիկը, քիսոն, չգիտեմ էլի, պիվնոյի գերոյներդ մի երկու հատ ունես, էս տեսակ չի կարելի, եղբայր, հասարակության միտքը առողջանալու պրոցես ա ուզում, հանդարտելու, հանգչելու մի քիչ։ Եթե ես հարցնեմ ամբողջ նիկոլիզմի զորքին, հարգելի վարչապետ, ասենց բռնած մի բան կա, խշ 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 են անում, հա, քշոց են ասում։ Կամ են մեկը մի ուրիշ բա, եթե այդ խորանի վրա ինչ որ նայում են, որ մեկը ինչ ա նշանակում, տեղյակ են, որ կաթողիկոս են ընտրում գլխիս։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեկ կողմից մինչև մյուս կողմը, եթե դուրս գանք, պարոն վարչապետ, հավատամքը քանի նիկոլական գիտի։ Այսօր Անդրանիկ Դովլաթյանը, պարոն վարչապետ, բոլորիդ Վարդան Մամիկոնյան սարքեց, բայց տաք եք, չեք զգում։ Դուք ով եք կաթողիկոս ընտրեք, ասում եմ։ Բլոգեր, խաղացող, պարող, ով ես դու։ Նստեք տեղներդ։ Պետությունը վախենում է, սիրելի հայրենակից, անվտանգությունը ապահովելու մեր ավագ արքեպիսկոպոսի, որ Արմեն քահանա Մելքոնյանի էլ ավագն ա, էն լենճակատ, մենճակատ, ափո մափոների էլ, լոսից գեներալը գուքամ գոր ընկերիս հետը, փանակը գերթամ գոր են լենճակատը, որ իբր թե կաթողիկոս վերանորոգելու պայքարի մեջ էր բանի, դուք ասեք։ Աշոտ Խաչատրյան։ Անդրանիկ ջան, վախենամ սրանք վերջում մի հատ դաշտի պամիդոր բերեն նորից։ Չորրորդ սովխոզի Աշոտ ջան։ Չէ, Իջևանի Բադրջանի դաշտերից երևի ախպեր։ Բայց չի լինելու էս բանը։ Ես դերասանություն չեմ անում։ Իզով թոզով կկորենք, Աշոտ։ Ոնց որ կորում ենք։ Ասում եմ 9.5 միլիոնդ կոտորվում է, հայ չի էլ։ Զարեն ուր գնաց, ասում է, դա Զարեի հետ կարող եք խոսել։ Ուր ա Զարեն։ Երևանում է նա, Լոս Անջելես չէ, Ուկրաինա որտե ա կայֆավատելım։ Զարե ջան, ուր ես, Նապոլեոն։ Խոսալու բան կա։ Իմը չէ գոնե Հակոբի նամակը պատասխանի ղարիբ։ Հիմա իմս կարա, պայքարի մեջ ենք, բան, բայց Հակոբը գոնե բանակաշեն տղա է, էլի։ Հա, գիտես ով։ Որ զակուսկին բաստուրմա սիրում ենք, չի նշանակում մենակ բաստուրմաճի ենք, եղբայր։ Բան մնալ մենք կարդացած ենք, գրած ենք, հա, ասանք բաներ։ Նապոլեոն, 3 տարի ուր էիր, ախպեր։ 9.5 միլիոնը կոտորվում է, այն Արիկ Հացախյան ճակատ չաթլաղին ասա, Անդրա, կներեք, հազար ներողություն ժողովուրդ, ասա Անդրանիկը ասում է մի երկու հարց ունի քեզ տալու։ Արա ձեր գծերի մեջից Պիպոյի տան բացմանը ինչ գործ ուներ մի երկու հոգին, Նապոլեոն։ Ով են սրանք, ախպեր, դու մաքուր տղա ես ազգի, չէ՞։ Հա։ Բա Բարբությանն ու Արտուր Սահակյանը էս հայդուկականներով ոնց կարացան ԻՊՀ-ի դեմը փակեն, որ Նիկոլի հարցազրույցին Գեյլենդելում այդ Լեքսինգտոն Սենթրալ կոչվածի անկյունը հիպատոսարանի փրթեյում հանդիպմանը երկու հարց էլ վարչապետին տար իսկական հեղափոխական իրա աջակիցը ու իրա կնոջ հետևն ու թիկունքը միակ ու մինուճար պահող Անդրանիկ Դովլաթյանը եւ պահելով գիտես ումից, հենց ձեր հայդուկ, արադակ, բուլդուկ քեզ դիմավորողներից էլ Զարե, որ ոչ մոր բերանը թողին, ոչ էլ հոր հետևը։ Զարե, ոչ է քո։ Երևի։ Գնա դու իմացի։ Ես պաշտպանել եմ իմ երկրի առաջի հարս, առաջի տիկնոջը, բայց այսօր իր անգերուհիների մեջ կնանիքի հետ գինի խմող զուգարան պահկվողդ 5 րոպե չի ուզում հետս խոսա։ Արա Ռոման Բաղդասարյան, լսի ինչ եմ ասում կարճ ու կառոջի։ Դու եպիսկոպոսից ներողություն ես խնդրելու հանրային։ Եղավ այ պիոներ, չափերը դիմացի մի հատ։ Գիտեք ո՞րն ա խնդիրը։ Ճշմարտությունը ծակում ա, անհանգստացնում ա, պանիկա է առաջացնում։ Փորները տաքանում ա, չեն ջոգում ինչ ա լինում, չեն հասկանում, գիտեք ինչի։ Կյանք, որովհետև լույս ա։ Դու երբ որ արձակուրդից գալիս ես տուն, ասենք մի 15-20 օր տունը դռները փակ ա եղել, մի տեղից այդ ավազակ, այդ սրիկան ճանապարհը գտել ա, այդ տարականը մտել ա խոհանոցի գետնին, լույսը հենց վառում ես, փախնում են, չէ՞։ Պատահում ա, դեպք ելնում, այ, բերենք սրսկել տանք, բան, մաքրենք, բան, հա։ Լույսը տենց մի բան ա առաջացնում նրանց մեջ, ովքեր չեն հասկանում, որ ծակում ա, բայց բուժիչ ա։ Ռոման Բաղդասարյան, դու իմ ախպերն ես։ Նիկոլական բլոգերներից սկսում եմ քեզնից։ Ներողություն խնդրի մեծ ու ավագ արքեպիսկոպոսից մեր մաքուր, քո էջի վրա քո գրած ամբախ, ձամբախ, ափխ, ցփխ բաների համար, ընկեր։ Ներողություն խնդրի։ Ազնիվ կրտսեր գտնվի, կհարգեմ։ Ուրեմն, էս պրոպագանդան, որ մեր կաթողիկոսը Տաթևի վանքի տերտերն է, տեր հայրը, քահանա հայր, Տեր Միքայել, սխալ մի համարի, դու լավ գիտես ինչի մասին ա խոսքը։ Կա հետևյալ կանոնը։ Նախ, որպես մեղա, փակում ես տաճարի դռները, դրսից պատերի առջև գալի ծնկում են, պատը համբյուրում, ժամերով մեղա են ասում, սրանք մեր մանուկ ծիծ ուտող երեխեքով հանդերձ, էս սոտոմական Հայաստանի ժողովուրդը, լրիվ ծնկները ծալլում եք Քրիստոսի տան առջև։ Նամանավանդ էջմիածինցիներդ, ողբալով մեղայի եք եկարա։ Է, Լսի ինչ եմ ասում։ Յոթը ծովերը ափի մեջ է։ Ինքը կարա Սև ծովը վեգալի ասի տեղը չեմ հավանում, դնում եմ Ադրբեջանի ու Հայաստանի ու Վրաստանի վրեն։ Այսինքն կասկած ունես։ Կասկած ունեցող կա, պարոն վարչապետ։ Ախր իրա մոտ չի լինում այդպես, որ իշխանը պատերազմեց պարսիկի զորքի դեմ, այդեն չի լինում։ Տես Անդրանիկ Սուրբ Զորավարը դարբին։ Իրա դարբին հոր դարբինություն էր անում, երկաթագործություն, ահա բիլակները, 16 տարեկանների շրջանում մազերը մինչև ստեղ ուղտով հելավ սարեր։ Մարգարեն Մովսեսը, տիրոջ օրինակները նայի, պարոն վարչապետ։ Մովսեսը, Դանիելը, Նոյը, եւ մնացած բոլոր մարգարե ու առաքյալներ։ Որ մեկն էր, դատախազ էլեգանտ Աննա կամ ներքին գործերի նախարար ու իշխան կամ վարչապետ։ Ամբողջ Սուրբ Գրքի մեջ մի հատ օրինակ ցույց տուր, որ նա ով ասում է եկա Տիրոջ անունով, եկել եմ Տիրոջ անունից։ Տերն ասում է քեզ հետևյալը. իմ ասածը սա է, ով ականջ ունի թող լսի։ Հայաստան, մեղայի արի։ Մամայի ճչոցը 360 աստիճան ճվոցը կլսվի աշխարհով մեկ եւ օտար ափերում, եւ Հայաստանում մեղայի արի։ Քանզի դու լրացրեցիր մարգարեություն, երբ պղծությունը կանգնեց սուրբ տեղը, որտեղ իջավ Քրիստոսի ոտքը, իջման խորան։ Դու ամուսնացրիր երկու տղամարդ հայաստանցի։ Հիմա մի 211 Եվրոպայից մի բերեք ձեր գոմիկական ամերիկյան գոմիկությունը։ Եթե գոմիկությունը ձեր մեջը չեղներ ավելի շատ, քան որևէ եվրոպացի ամերիկացի, էսքան վրացու հարսի չափ երկրում ատենց գումայկիներ չէիր ունենա։ Բանձիկ տեղացի։ Կներեք, սոտոմական ղզո տրուբուշկա շլվար բարակ միրուք, անգջող կտկտիկ կոշիկ, չգնար այ զկլի, էսի, էսի, պապայիցը չէ օղլում, պապայիդ պապայից ա գալի ձեր մեջ, բայց տակից ոնց դուրս գային, մի հատ էտան գողին տենանք, հա, սենց խնդիր կա, ախպեր, քեֆդ լավ վախտ լավ ալում, էլի, հապա որ անունը դնում ենք փչացնել սխալին։ Ահա։ Լավ էր, չէ՞, սովետական տարիներին էլ։ Հա։ Այ լկտիներ։ Զինվոր տղա երեխայ ա բռնաբարվում իմ երկրում, մի հատ չի, երեք հատ չի, հինգ, այ պիղծ, քո Վազգենիդ իմացությամբ, այ պիղծ, քո չսպարապետ, ավազակիդ։ Հիմա ճշմարտությունը ծագում ա, բայց ճշմարտությունը տեղացի սապլյակ, ճշմարտությունը գաղափարախոսություն չի, ոչ է զակոն ա։ Ճշմարտությունը անձնավորություն ա։ Ստոպ։ Կաթողիկոս պրոպագանդացնել եւ քաղաքականացնել, կընտրվի տեղապահ, որ կպահի գահը մեր հավատքի նախնահոր միջի գալուստն ամենայն հայոց վեհափառ, դա ոչ կեղնի Նիկոլ Փաշինյանի սմենափող, ոչ Տաթևի Միքայելը, ոչ Թուրքիայի Սահակը, ոչ դաշնակ էսպես տռվռ անող Արամ առաջին, էդ փեզևենգը, որ մուրճ մանգաղ նկարեց մեր լուսահիշատակ Վազգեն առաջին ամենայն հայոց վեհափառ հոր կաթողիկոսի ճակատին։ Ես նրա Միրոնով եմ կնքվել։ Հայաստան, արևը ուզում ա ծագի վրադ, դու վերմակ ես քաշում վրան։ Վերմակդ էլ կայրի, եղբայր։ Թույլ տուր, թող օրհնությունը գա Հայաստան, հաղթանակը գա Հայաստան, հղիությունը գա, խինդ ու ճիչը, եւ այս բոլորին պահի իր ծածկույթի տակ խաղաղության իշխան Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի տված մեր սեր ու միությունն ու խաղաղությունը։ Մնայք ի խաղաղությամբ։